իրավունք TV տաղավարում այսօր կարելի ենք Շուշիի Գորգերի թանգարանի հիմնադիր տնօրեն Վարդան Ասատրյանին։ Շնորհակալություն պարոն Ասատրյան մեր հրավերից մերժելու համար։ Բարև ձեզ, սիրով ընդունեցի ձեր հրավերը։ 2011 թվականին դուք Շուշիում հիմնադրեցիք Գորգերի թանգարանը։ Կպատմեք մի փոքր այդ պատմությունը հիմնադրմանը։ Ես երիտասարդ տարիքից այդ հնությամբ հետաքրքրված եմ, հին իրերով բան, բայց ամենաբան նախասիրությունս գեղանկարչությունն էր ու նման բաներ։ Գորգերի թանգարանի հիմնադրումը ինքը ավելի շատ պրագմատիզմից ելնելով ես արեցի, ու ինչ չի եղել հավաքածու իր հիման վրա ես ստեղծել եմ թանգարան, այլ ես նպատակադրված թանգարան էի, թանգարան եմ սկսել ստեղծել ու ստացվել է։ Պատճառը այն է, որ խորհրդային ժամանակներում տենց հայ ընտանիք չկա և Արցախում և Հայաստանում, մանավանդ Թավուշի, Լոռի, Բանշրջանների, Իջևանի, որ ադրբեջանցիները տներով չշրջեին, հին գորգեր գնային, տեղը փոխարինեին նորերով և այլ և այլ, տենց, ու ինձ ես այդ ամենի ականատեսն էի և ինձ համար հարցեր են, այն ժամանակ երիտասարդ էի չէ հասկանում ինչն է պատճառը, արդեն պատերազմ բանը որ սկսվեց, այն ժամանակ հասկացանք, որ արդեն պատերազմից հետո, առաջի 94 թիվից հետո, արդեն Հայաստանից գորգավաճառները մտան Արցախ ու սկսվեց նենց շատ ագրեսիվ կերպով բոլոր հին իրերի ձեռք բերում ու տարբերում էին Երևանում, վերնիսաժից կամ և տարբեր տեղերից վաճառում էին, օրենք կար, որ պիտի չթույլատրի այդ ամենը, բայց ինչ-ինչ պատճառներով տենց մեծ ուշադրություն չէին դարձնում այդ հարցին։ Ես արդեն տեսնելով, որ ադրբեջանցիները այդ մշակույթը յուրացնում են, իսկ իրանք պետականորեն արդեն լուրջ ծրագրավորված ակադեմիական աշխատանքներով բանով արդեն յուրացնում էին, ստեղծում էին ադրբեջանական գորգ անվանումը աշխարհին իհայտեմբերում, որը առաջի անգամ իհայտ եկավ 1961 թվին իրանց Լյացիվ Կերիմովի աշխատությունից ակադեմիական իբր թե եւ այլ։ Հիմա ես պարզ տեսնում էի, որ իրանք տանում են, իսկ մեր մոտ եթե գորգերը բնորաններից կտրվեն, այդ սկզբնախբյուրներից, ես արդեն մենք չենք կարող ապացուցենք, որ սա մեր մշակույթն է, ու ես նպատակադրված սկսեցի ձեռք բերել ինքս բնորաններից այդ գորգերը, հենց որտեղ գործվել են, այդ գյուղերից, այդ ընտանիքներից, ու ուսումնասիրելով թանգարանային աշխատանքը այդ ամենը արձանագրել եմ, որովհետև թանգարանային նմուշ իրավունք ունի անվանվի այն նմուշը, որի սկզբնախբյուրները և ծագումնաբանությունը հստակ գիտես, միջազգային ասած ատրիբուցիան պիտի հստակ լինի, թե չէ աշխարհում շատ գորգեր կան, տարբեր աուկցիոններում վաճառվում են, դա էլի իրանք արժեք ունեն, բայց իրանք կոլեկցիոն նմուշներ են, դա թանգարանային նմուշ չի, թանգարանային նմուշը պիտի իրավունք վերապահվի, որ իր հետ կարաս ակադեմիական աշխատանք կատարես ուսումնասիրման, դրա համար էլ շատ կարևոր է իր ծագումնաբանությունը, իր սկզբնախբյուրները։ Դե այդ ամենը ես ձեռք էի բերում, ու աշխարհում ինչքան թանգարաններում գորգեր կան, կարելի է ասել ահրելի մեծ մասը մի քանի ձեռք է անցել, հետո հայտնվել թանգարանում, իսկ մեր թանգարանի գորգերը 90-95%-ը հստակ ատրիբուցիա ունեն։ Իսկ ամենահին գորգը որ թվականի է ձեր թանգարանում? 17-րդ դարի գորգ է, 350 տարվա, դեռ նաև մի երկու ատել ունեք, 300 էլ այդ կարգի է թվերի գորգերը։ Իսկ ամենանորը? Ամենանորը 20-րդ դարի գորգ էլ կա, դա մի քանի ատ կա, դա մենք շարունակականությունն ենք ցույց տալիս մշակույթի, 20-րդ դարում արդեն գորգերը արժեք չունեն, 20-րդ դարի գործած գորգերը իրանք արժեք չունեն, և մենք դա էլ պիտի լինի, այդ գորգերն էլ պիտի լինեն, որ
հետաքրքրված այցելուները տարբերությունը տեսնեն հին եւ նորի, որովհետեւ միջև 20-րդ դարը գորգարվեստը կանոնիկ արվեստ էր, հստակ օրենքներով էր ամեն ինչը եւ գույնային համադրությունը եւ իր մեջ զարդանախշերը, իսկ 20-րդ դարում արդեն ով ինչ ուզում էր անում էր, արդեն պարզապես ցանկացած մարդ կարող նկարի եւ գործի, որը արդեն կանոնիկ իր բնույթը կորցնում է։ Այս 44-օրյա պատերազմի ընթացքում ինչպես է դիմադրում, որտեղ էիք պահում գորգերը, որ չվնասվեն, նկատի ունեմ։ Դա մեր թանգարանում է եղել Շուշիում, արդեն վերջ օրերին հաջողվեց տարհանել, բոլորը չիարքի, բայց մեզ երկու շենք ունեիք, մեկը ֆոնդի պահոցի շենքը, մեկը բուն թանգարանը, բուն թանգարանը հաջողվել է տարհանել, բայց մի 120 գորգ խեցեղ են, բան քարե դարի, բրոնզե դարի, իրեր դա միջին դարի իրեր չի ստացվել, բայց հիմա ինչ անենք, մերը կարևորը, որ մերը գորգերի թանգարաններ ու կարևոր գորգերը հաջողվել է տարհանել։ Հիմա այդ թանգարանում Բաքվի գորգերի թանգարանն է, չէ՞, ինչքանով տեղյակ եմ։ Այո, Ադրբեջանի նախագահ եկել է մեր նոր շենք, մեր շենքում, հենց նույն սրահում բացել է լե գորգերի թանգարան, որովհետև բոլոր աշխարհի այդ գեոլոկացիաներում այդ տեղը նշած է որպես գորգերի թանգարան, դա դա իրենց բնորոշ աշխատալավոճն է, որ պատրաստ բանը վերցնեն, յուրացնեն։ Դա նոր։ Իսկ մեզ ինչն է բնորոշ, եթե Ադրբեջանի նախագահը հետաքրքրվում է իրենց արվեստով, իրենց մշակույթով, դուք վերադարձաք, փրկեցիք, վերեցիք Երևան, հիմա խնդիրների առաջ եք, չեք անունել։ Մեզ բնորոշ, ես միջև հիմա չեմ կարում հասկանամ ինչնա, որովհետև մեկ տարի աստեղ ոչ մեկը պետական համակարգից, ոչ Արցախի, ոչ Հայաստանի չի այցելել մեր մոտ, էլ չեմ ասում, որ ասի ինչ-որ մի բանով աջակցի կամ եւ այլը, ոչ մի աջակցություն չենք ստացել, հա գտնվում էինք ճարտարապետության թանգարանում, շնորհակալ եմ դրի տնօրինությանը, բան, բայց դե վերջում էլ այնպես եղավ, որ այսօր արդեն վերջը օրը հունվարի 28-ն է, արդեն ես եկա տեսա դիվանագիտական փոստով եկած երկու հատ մեծ արկղ, որտեղ ինչ-որ ցուցանմուշներ են, որոնք պիտի ամսի 4-ին բացվին, դա ինչ-որ ցուցադրություն է սրահում Հոլանդիայից, Նիդերլանդների պետությունից։ Այսինքն Արցախի գորգերը հանում են, կոպիտ ասած, որպեսզի Հոլանդիայի արվեստը մշակույթը ներկայացնեն։ Այսքանով ենք մենք ընդունում գնահատում մեր մշակույթը, այսքանով ենք սիրում մեր Արցախը։ Դե փաստորեն տենց է դառնում, ինչ ասեմ։ Խոսքերով ենք սիրում, նկատի ունեմ։ Ահա, դե խոսքերով միշտ։ Գեղեցիկ բաժակաճառին հիշեցնեմ խոսքերով։ Ավելին ասեմ, երեկ ինձ զանգել են Արցախի մշակույթի նախարարը եւ պետնախարարի խոսքերն են ինձ փոխանցել, որ մենք պատրաստ ենք ձեր գորգերը ունթունեք Արցախում, բայց մի հատ սրահ է, որը պատկանում է ինչ-որ սեփականատերի, որը պետական էլ չի, եւ մեր հարցը, մեր կարգավիճակի հարցը իրանք կանդրադառնան երկու տարի հետո, որը անընդունելի առաջարկ է, եւ իրանց այդ գործելավոճը բերում ան դրան, որ ես պիտի տամերժեմ, իսկ իրանք էլ պիտի իրանց ելույթներում ինձ ոչ կոնստրուկտիվ լույսի մեջ սենց ցույցնան, իբրև իրենք ուզում են հարցը լուծեն, ես դեմ եմ։ Դե հիմա եթե մի բան ուզում ես ունենաս, դրա համար պատասխան պայմանագիրներ կա, որը պիտի ճիշտ կնքես, բայց ինձ էլ պետք է բոլորը հասկանան, ես չեմ կարա առանց կարգավիճակ ստանալու այս թանգարանի այս նմուշները տանեմ ցանկացած տեղ, ուզում է Երևանում լինի, ուզում է Արցախում, բայց ես ինքս եմ ուզում, որ դա Արցախում լինի, որովհետև դա այն վիճակում, որ ժողովրդի մոտ ավելին վստահություն լինի, որ նման արժեքները վերադարձվել են Արցախ, ու որ արցախցիները կայուն իրանց տեղ կանգնած, իրանց տեղում կանգնած են, չեն ուզում լքեն եւ այլն եւ այլն, այդ ամենը լուրջ խորհրդանշական իմաստ ունի, բայց դեղի կառավարությունը լրիվ ոչ կառուցողական առաջարկներ են անում, փաստորեն
նենց առաջարկ են անում, որ ի սկզբանե պարզա, որ ես պիտի չհամաձայնվեմ։ Հիմա, եթե ուզում ես հարց լուծես, պիտի բոլորս հասկանաք, ես էլ եմ հասկանում, որ դժվար վիճակ է, բայց պիտի փոխզիջումների գնանք, ես էլ եմ ինչ-որ զիջելու դա պահեր, իրանք էլ, և պիտի մի հատ ինչ-որ պայմանագի ունենակ, նորմալ, իրավաբանորեն հստակ ձևակերպած, իրանք ինձ առաջարկում են, ես խոսքի ասած է, նույն պետնախարարի խոսքի հիման վրա, իսկ խոսքը բոլորս գիտեք դա իրավաբանորեն ոչ մի բան չունի, ուժ չունի, հիմա վաղը արտակ այդ պետնախարին գործից հանեն, ինչ, ինքը այդ իր խոսքի պիտի իր խոսքը ոչ մի բան չի նշանակում, ընդհանրապես նշանակում է իրավաբանորեն ձևակերպած փաստաթուղթ հստակ օրենսդրության համապատասխան։ ԿԳՄՍ նախարարություն դիմում եք, ինչ պատասխան եք ստանում։ Դա մայիս ամսին եք դիմել, ապրիլ ամսին, պատասխան են տվել, ասել կարակ տանեք Սարդարապատի կամ Շարամբեյանի թանգարանը ազգագրության, ժողարվեստի, Սարդարապատի ազգագրության, Շարամբեյանի անվան ժողարվեստի թանգարան, ես գնացին դեղի պահոցները նայեցի, առաջինը իրանց էլ տեղ չունեն իրանց գորգերը ցուցադրելու, ես պիտի տանեմ դեղ պահոցում դնեմ, երկրորդը ամենակարևոր պատճառ, որ ես մերժեցի այդ առաջարկը, որ իրանց պահոցներում ցեցի վարակ կա, որը հնուց եկած խնդիր է, դեղ նոր տնորեններ են նշանակած, այդ տնորենները ուզում են այդ հարցը արդի լուծում տան, բայց դա մեկ ամսվա աշխատանք չի, տա մի տարվա, երկու տարվա աշխատանք է, ես մեր գորգերն էլ բոլորը ախտահանված են, ճիշտ։ 17-րդ դարի գորգը տանեք ու Աստված մի արած է։ 17-18, էական չի, ես իրավունք չունեմ, մեր թանգարանը լրիվ ճիշտ կանոններով պահպանված, ես ոնց կարամ տանեմ, ու ամենակարևորը այն է, որ ինձ համար շատ զարմանալի է, որ Երևանի նման երկու հատ կարևոր թանգարաններում նման խնդիր կա, որը մեկ տարվա խնդիր չի, այլ ու երկու տարվա էլ չի, մինիմում մի հին։ Որ թանգարանների մասն է խոսքը, Սարդարապատի նկատմամբ։ Ազգագրության և Շարամբեյանի ժողարվեստի թանգարաններում, որ այդ խնդիրը չգիտեմ որ ժամանակից, բայց երևում է, որ սա նոր խնդիր չէ, ինչն է պատճառը, որ մինչև հիմա այդ հարցերը չեն լուծում, մի քիչ ինձ անհասկանալի։ Տարածքներ ինչու՞ չեն տրամադրում հատուկ տարածք հենց գորգերի համար, չէ՞ որ դա մեր մշակույթն է, մեր արվեստն է, դրա համար պետությունը ինչու՞ չի մտածում այդ հարցը։ Ստեղ ԿԳՄՍ նախարարության մշակույթի ոլորտի պատասխանատուն պարզ հայտարարել է, որ մեզ նոր թանգարան ստեղծելու մտադրություն քաղաքականության մեջ չի մտնում, մենք ուզում ենք արդիականացնենք ունեցած թանգարանները։ Բայց տեսեք, Արցախի գորգերի թանգարանն արդեն հնչեղ է, արդեն կանչող է, երբ որ տան տարածք դուք գորգերով այդ թանգարանը գեղեցկացնեք, շատ այցելուներ կունենան, չէ՞։ Հատկապես զբոսաշրջիկներին շատ հետաքրքիր կլինի, ինձ թվում է առաջինը կայցելեն այդ թանգարանը և կբերի եկամուտ մեր բյուջեին։ Չգիտեմ, շատ աբսուրդային իրավիճակ է, ես ինքը տրամաբանության չի ենթարկվում այս ամենը ինչ կատարվում է, հիմա չգիտեմ ինչ կլինի, 28-ին պիտի այդ գորգերը հավաքենք, հունվարի, դեղ մեզ մեկ ամիս միջև փետրվարի վերջել են, սենց շնորհակալ եմ էլի հնարավորություն են տվել, դեղ մի ուրիշ սրահ կա, դեղ պահեմ փաթաթած այս գորգերը, բայց փետրվարի վերջ ես պիտի տա վերցնեմ ու չգիտեմ ինչ անեմ։ Այսինքն այդ անտարբեր վերաբերմունքը մեր մշակույթի, Արցախ են սիրում, Արցախ են գովում, Արցախով հպարտանում ենք և անտեսելով Արցախի մշակույթը, ինչից է գալիս ձեր կարծիքով։ Եթե գորգերը տալիս են ձեր կարծիքով։ Շատ պատճառներ կարելի բերել ինչից է գալիս, ինքը նորից կրկնվեն, աբսուրդային վիճակ է և ամենահետաքրքիրը այն է, որ մեզ մայիս ամսից այդ հարևան պետությունը ՅՈՒՆԵՍԿՕ ՄԱԿ դատի է տվել, որ Երևանում Շուշիի գորգերը ցուցադրվում են, բան
սա իրենցն է, իբր ես գողացել եմ իրանց բան, այդ աբսուրդային խոսակցությունները, Շուշին 92 TV-ից հայկական է, բայց ես թանգարան 2011-ին եմ ստեղծել, ու փաստորեն մայիսից իրանք նպատակադրված անում են, որ մեզ ոչ մի օժանդակություն, ոչ մի հարց չլուծվի այս թանգարանի առումով, ու փաստորեն իրանք իրանց նպատակին հասան։ Այսինքն Ադրբեջանի մատը խառն է այս անտարբերության հետ կապված։ Իհարկե, այստեղ ընդհանրապես կասկածելու բան չկա։ Իրանք նպատակադրված եկան հասան իրանց ուզածին, որ Երևանի Երևան քաղաքում, Հայաստանի մայրաքաղաքում իրանք հայկական մշակույթի հանդեպ նպատակ են դնում եւ լուծում հարցը։ Այդ ամենացավալին ինձ համար։ Հիմա մենք կարանք տարբեր բաներ խոսանք, բայց կոնցեպտուալ առումով, ասենց ռազմավարական առումով իրանք իրանց խնդիրը կատարեցին, կարողացան մեզ այնպես անեն, ու ամենահետաքրքիրը այն է, որ բոլորի համար ասենց նորմալ է հիմա, հա, հանում են, ինչ անեն, այդ ձևի վիճակ է, ոչ մի, ես լրագրողական, լրագրող աշխատողներին շատ երախտապարտ եմ, ես վերջում շատերն են անդրադարձել այդ թեմային, հասարակությանը իրազեկել են այդ թեմայի մեջ, բայց հասարակության մեջ ոչ մի բան չի կատարվում տրահանդեպ, հիմա երևի համակերպվել են մեր հասարակությունը, այս պատերազմը, այս ամեն ինչի արդյունքների հետ համակերպվել են, եւ հիմա եթե այսօր այս հարցն են կարողանում լուծեն, վաղը թող պատրաստ բոլորը լինեն, որ ուրիշ բաներ են անելու, որովհետեւ իրանց քաղաքականությունը ասենց քայլ առ քայլ գրավելու են այս ամենը, եթե հասարակությանը հետաքրքիր չի, որ հայկական պատմամշակույթային ժառանգությունը ուզում են ոտի տակ են բան անում, հանում են Երևանի կենտրոնից տեղը, ինչ որ չգիտեմ ինչ անում, եւ ոչ մեկին տա հետաքրքիր չի, ոչ Արցախի կառավարությանը, ոչ Հայաստանի, ну, սպասեք ավելի հետաքրքիր զարգացումներ։ Անտարբեր է մեր կառավարությունը, անտարբեր է Արցախի կառավարությունը, բա ժողովուրդը, բա մեծահարուստները, մենք ունենք մեծահարուստներ, չէ՞, որոնք կարող են աջակցել, ինչ որ առումով դա իրենց է եկամուտ կբերի դա, եթե գումար դնեն, գումար շրջանառության մեջ դնեն, իրենց էլ եկամուտ կբերի դա։ Ես պատրաստ եմ բոլոր կառուցողական առաջարկների, եւ դա միշտ ասել եմ, եւ մեծահարուստ լինի, թե հիմնադրամ լինի, բոլորը, բոլորին հայտնի է այս խնդիրը, սկսած IAGB-ից, բոլոր հիմնադրամներից, այդ եւ Սփյուռքի, եւ Տեղի, եւ Ռուսաստանի, եւ բոլորին հայտնի է, բոլորին դիմվել է, ոչ մեկ չի ուզում, բա ամբողջ ցավը դրա մեջ է, որ ասում եմ հասարակության համար ոչինչ չէ, հիմա տենց է, ինչ անենք։ Ես էլ դրա համար ասում եմ, որ ուրիշ զարգացումների սպասեք, որովհետև եթե նման հարց իրանք կարողացան լուծեն Երևանի, Հայաստանի մայրաքաղաքում, որ Հայաստանի պատմամշակույթային արժեքները տեղ չունեն, ուրեմն հստակ հաջորդ քայլերին սպասենք, որոնք ավելի հետաքրքիր են լինելու։ Դե Ալիև արդեն սպառնում է, չեմ ուզում դրան անդրադառնամ, եւ եթե մարդիկ նպատակ են դնում ու նպատակը կատարում, հիմա նպատակ դրեցին այս թանգարանը փակեն, ոչնչացն, ну, չի ոչնչացնեն, փակեն, որ չլինի ցուցադրությունը, արեցին։ Հիմա թե Նիդերլանդներից բան բերեցին, թե ես իմ Աֆրիկայից, դա էական չի, կարևորը սիրուն գլորելով ստեղծեցին իրանց ուզածը։ Այսինքն Ադրբեջանը այսօր ձայն ունի մեր երկրում, լրտեսներով ենք շրջապատված եւ շատ հանգիստ։ Ես չեմ կարող ասեմ, ես նման հիմնարկի աշխատող չեմ, դրան համապատասխան աշխատողներ ունեն, թող զբաղվեն այդ հարցերով, ես պարզ ասում եմ, ինչ կատարվել է մեզ հետ։ Մայիս ամսից նպատակադրված ուզում են տանեն ու արեցին։ Եթե հանկարծ դեմարդեմ հանդիպեք Նիկոլ Փաշինյանին, ինչ հարց կտաք իրեն։ Եթե բոլորին դիմել եք, կառավարության նախարարություն դիմել եք, կառավարություն դիմել եք, Նիկոլ Փաշինյանին ինչ հարց կտաք։ Ինչ հարց պիտի տան, պիտի ասեմ, ես հարցը
մեր մշակույթը մեզ պետք է, թե պետք չէ, չգիտեմ, ախր ես էլ պիտի իմանամ, չէ, հիմա ես ոնց որ գիտեմ, թե պետք է, եթե հայկական պատմամշակույթային արժեքներ են, ուրեմն հայերինն է, ես դա ձերք եմ բերել հայկական ընտանիքներից, ես հստակ գիտեմ, որ դա հայկական է, հիմա մեզ որպես ազգ, սա մեզ պետք է, թե պետք չի, եթե պետք չի, ես էլ իմանամ. Եթե ասի պետք չի, օրինակի համար, դուք հանգիստ կարող եք տալ մոռանալ, չպայքարել դրա համար։ Դե, եթե մի քիչ բանա, ես եթեով չեմ կարող, հիմա որ կասի պետք չի, այն ժամանակ կորոշեմ ինչ կանեմ։ Ինչ լուծումներ կառաջարկեիք։ Ինչ լուծում պիտի, չգիտեմ ինչ, ամեն ցանկացած կառուցողական զարգացման ես պատրաստեմ, որ մեր պատմամշակույթային արժեքները մնայուն լինեն ու ցուցադրվեն ամբողջ աշխարհին և մեր ժողովրդին, որ մեզ ունեք այս մշակույթը, որովհետև եթե մեզանից տավերցրեցին, մենք ժողովրդի բնորոշ կարևոր մասերից մեկը մշակույթն է, մենք դա պարբերաբար կործնում ենք, կարևորուն դեղ ժողովորդը մնում են, ապրում են, հիմա վաղը կարող է կոնյունկտուրան փոխվի, լրիվ ուրիշ ձևի լինի, այս անգամ մեզ բարի նպաս չէր միջազգային կոնյունկտուրան, այս սենց եղավ, 30 տարի առաջ մեզ բարի նպաստ կոնյունկտուրա է ստեղծվել, մենք կարողացել ենք ազատագրենք, բայց շրայլորեն ենք վերաբերվել այդ ամենին, հիմա պիտի սպասենք, տեսնենք, երբ միջազգային կոնյունկտուրան կձևավորվի մեր օգտին, քանի որ ես ինչպես հասկանում եմ, մեր ազգը այդքան ուժ չունի, որ կոնյունկտուրան ինքն իրեն ձևավորի իր համար բարենպաստ։ Դե հիմա ինչպես ասում են, աստված առաջ, տեսնեք ինչպես կլինի ամեն։ Շնորհակալություններ հաղորդման մասնակցելու համար։ Շնորհակալ եմ, այո, հրավերի համար, որ առնդ ունեցանք։